Արցախ, պատվի հարց, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Բերեք, գիտեմ Սաղաթել լավ էմոցիոնալ եք, այդ էմոցիաները թարգեք պատվի հարց, ու բերեք պատվով կամ ես կոմ, կամ են կոմ։ Եթե դրել եմ, որ մեր տունը մեր ձեռից պետք է վերցնեն, ուրեմն պետք է վերցնեն, ուրեմն մենք էլ պետք է այդ պատերազմ, այդ ռազմորկայա ինչը տղամարդու պես դուրս գանք, ուրեմն ինչ պետք է արվի։ Նախ Ռուսաստանը պետք է ուղարկվի ասիարը, լանայի եսկանը, որ քանդում էին, ցեղասպանություններ լինում, իգլայով, սպիտակ ֆոսֆորով կամ 132 տրամաչափով խփում էին քաղաքներ ու գյուղերին, մոր ու մանկան բանին, էդ ինչա քնած էիր, չէիր կարեմ էդ ժամանակ գայր ասեր, աշխարհ սենց բանը կատարվե, նկարները նայեր ու գայր էքսպերտներով, հա իրոք կատարվելա ու հարցակվեիր, ինչ սուտ վերտալյոտ արեցիք, էդ վերտալյոտը չէր պատճառը, խնդրեմ, սախ Արցախը ավիրել եմ, որտեղ գնան մարդիկ ապրին, հետո հաջորդ հարցը, դադիվանքը և մնացածը, արագ եմ խոսում, ստեղ չեմ էլ ուզում երկար խոսամ, դադիվանքը և մնացածը ստեղ, ես ամենը 11-րդ տարի է, եթե 11-րդ տարի է, այդ անասունները ստեղ ինչ գործ ունեին 11-րդ տարում, 100 տարվա պետություն է ստեղծել Ռուսաստան, դե 100 տարեկան տեղել մանարի, դու ինչ գործ ունես մեր 9-10 դար գալիս ես հետ ու նրանց բերում ստեղ, տար կու Մոսկվաները պտիրեի ազերիներիդ, մեր մոտ պետ չի, իմ էլ տվել են ես, ես իմ ինչ կենթանի է, 2000 քառակուսի կիլոմետր, ստորագրել է, ստորագրել է ես շիզոֆրենիկ հիմարը, սա չէ հարցը, ստեղ հարցը ուրիշ, եթե բերել են հասցրել ես աստիճանի, դե պատերազմից հետո սա էլ իր նախահայրն էլ սախպատի պատասխանտան, խես ռուսի ոռը պաչում համապատասխան զենք չես առել, տարածություն նսկանա, ստեղ միլիոնանո ձորք չեն կանգնացնել, այս տարածությունում կարային 150,000 կանգնացնեին, մենք էլ 50,000 մարդ ունենք, նորմալ ձենքեր էլ էր, սաղին հետ չպրտենք, ես հարցը թողանք մի կոմ արդեն եղածը եղել է, նայնք այլ հարց, մի ինձ հետաքրքիր է մի հարց, եթե մենք այս զենքերն ունենք, մենք այդ աթխոտների ծատոմային չենք սարքել, ինչ-որ ուրան, ցենտրիֆուգա չկար սարքելու, կամ Հայաստանի թանկերից հնարավոր չէ մի ցենտրիֆուգայի մեջ գցել գոնե ոչ թե 32-33% ուրան 25% տոլներ, մարկի, ժողովրդի համար եմ ասում 25%, թող այդքան էլ էր, թող թուլ էլ էր, թող 11 էլ էր, 11-ը գցեիր, ստեղ պատվի հարցեր, որ նույնիսկ սովորական ով չխպես նավտա օրերին բանին, լավ դա էլ անցնենք մի կոմ, արդեն ամեն ինչ վերջացել է, էլ դա հետ չես բերի, իմի առաջարկություն Ռուսաստանին, Ադրբեջան ստեղծելու ժամանակ հայերի տեղահանումը և հայերի նավտամթերքների հարստությունը Մանտաշով և այլն, Բաքվի, քանի որ դու ես ստեղծել այդ պետությունը Ռուսաստան, սա կարակ է ձևակերպել, ապա բոլորը վերադարձնել, քանի որ մի մասը անգլացիներ են եղել, մենք բոլորն էլ գիտենք, մի մասը հայեր են եղել, այդ լրիվ նավթա օրերի, այդ 70 տարում ու հիմիկու ստեղծած այդ պետությունը, որ 30 տարի օգտագործում է, այդ 100 տարում փոխատուցել, փոխատուցում Բաքվից և Սումգայիթից, Գանձակից, տեղահանվածների, ցեղասպանվածների գույքի և նաև գույքի փոխատուցում, դրանք 10-20 միլիարդի ամենակիչը հաշիվը ամեն քաղաքում, որպես մի հաջորդ վերադարձներ քո իսկ ստեղծած ադրբեջանական պետության մեջ մտած հայկական էթնիկ հողերի վերադարձ, Արցախի հանրապետություն, Գետաշեն, Նախիջևանի հանրապետություն, վերջինում ՍՍՄ-ի բոլոր տարիներին տեղի ունեցել հայերի ցեղասպանություն և այսօր այնտեղ այդ չկա։ Շնորհակալություն Ռուսաստանի ֆեդերացիային, շնորհակալություն Ռուսաստանի ֆեդերացիային ձեր իսկ պարտներներից, իր ասելու ձևով եմ գրել պարտներներից, հանձինս Թուրքիայի և Ադրբեջանի, Հայաստանի հանրապետությունը պաշտպանելու համար և 102-րդ ռազմական բազան Հայաստանում տեղակայելու համար։ Չենք ուզում, որ ձեր պարտներները վածկան և մինչև
2021 թվականի 01-01 խզում ենք պայմանագիրը և հանեք Ռուսական ֆեդերացիայի այդ բազան Հայաստանի Գյումրի քաղաքից։ Կարճ, կոնկրետ ստորագրություն, Նիկոլ, ազգային ժողով, Արմեն Սարգսյան, ուղարկել, եթե տասիբ ունեն այդ անողնաշարավորները կամ այդ շիզոֆրենիկ ուզմա իրա կյանքը բերկի, կապիտուլյացիայի ակտ, Եռակողմ ստորագրված կապիտուլյացիայի ակտ է, երբ 145,000 հայի երկրորդ հանրապետություն Արցախը կենաց և մահու կռիվ էր տալիս, երբ հարձակվել էին ազերին, թուրքը, Պակիստանը, Հապկի անդամները, Ղազախստանը, Բելարուսը, որոնց չքննադատեց և պատժեց Ռուսաստանի ֆեդերացիան, Իսրայելը, Ուկրաինան, ոչ անմիջական ԱՄՆ, Անգլիան, իսկ քար լռությամբ Ռուսաստանի ֆեդերացիան։ Սա պետք է շեշտվի, իսկ քար լռությամբ Ռուսաստանի ֆեդերացիան։ Հայ ազգին միայն իր հնարավորությունների չափ կարողացավ օգնել Իրանը, ուզում էր այդ մարդիկ, բայց հնարավորություն չունեին, ինչքան կարողացան, և համայն հայությունը, միջալես նրան շնորհակալություն պետք է հայտնվի դրա համար։ Սա ոչ թե պատերազմ էր Արցախի կողմից իբր զահված ՍՄ-ի կողմից հայկական էթնիկ հողերի նվերը 100 տարեկան ԽՍՀՄ-ի ինկուբատորում աճեցած Կովկասի խուժան այցերի և տալով ատրպատական անունը կեղծված Ադրբեջանի ազատագրումը իր իսկ Ադրբեջանի հողերի ազատագրումը այլ հերթական ցեղասպանություն հայ ազգի նկատմամբ ազերիների կողմից սկսած 1918-1921, 1988, 1994 մինչև և 94-ից մինչև 2020 թվականը սամանում ամենօր կրակելով, սամանների խախտում և կրակոցներ ամենօր, և վերջինը համաձայնեցված ցեղասպանություն Թուրքի, ազերուի և Ռուսաստանի ֆեդերացիայի կողմից։ Ազերուն հայի հողերի 80%-ը նվեր Թուրքին մեղրին, ռուսին 2000 քառակուսի կիլոմետր ֆորպոստ Ադրբեջանում։ Շնորհակալություն Ռուսաստանի ֆեդերացիայի այդ մարդասիրական արարքի համար, և նեղություն չեք տա Ռուսաստանի ֆեդերացիան, և հրաժարվում ենք ռուս կամ այլ խաղաղապահներից, և մինչև 21 թվականի հունվարի 1-ը դուրս են գալիս այդ պայմանագրից, և մեղրին մնում է Հայաստանի Հանրապետության անբաժանելի մաս։ Դա ՍՍՀՄ-ի Արցախը չէ, այլ Հայաստանի լիիրավ հանրապետությունը։ Ավելի լավ է մնանք առանց գործընկերների, քան ունենանք այնպիսի գործընկեր, որը մեր թշնամու հարազատ բարեկամն է և միշտ հայի էթնիկ հողի և հայի արժանապատվության վրա թքած ունենալով միայն հանուն իր շահի։ Եվ այստեղ պետք է ավելացնել այդ Կայզյոլին Պուտինին, եթե մեր պայմաններին համաձայնես, այսինքն Արցախը ոչ միայն սա իրականում, ոչ միայն սա, այլև նաև Գետաշենը պլյուս սրա հետ, և ֆորպոստը կարաս Գետաշենում տեղադրես, և միև նույն ժամանակ բացի Լեննականը, Հայաստան, որտեղ ավելի ապահովը, տեղադրվում ես մյուս ռուսական բազան, ատոմային բազա, մինիմում 8-10 ատոմային զենք, որոնց հեռավորությունը Ադրբեջան և Թուրքիայի բոլոր խոշորագույն քաղաքները, և դրա բանալին պետք է լինի հայերի ձեռքին, հայերին, մեր արդեն միջնորդած հայերին, իրական հայերի կողմից միջնորդած հայերին, նշանակում ես, լինում են Ռուսաստանի բազայի անդամներ, և միայն նրանք են այդտեղ լինում, և նրանք ունենում են կոդը, և ցանկացած պահի նրանց մի փոքր արձակման դեպքում զենքը արձակվում այդ երկրների վրա, երկիր կոչվածների վրա։ Եթե այդ պայմանին չի գնա, ուրեմն թողրադը քաշի գնա։ Մյուսը, այս պայմանը եթե չաշխատի, ապա ԱՄՆ-ի ցանկությամբ մտնել ՆԱՏՕ-ի կազմի մեջ միայն մի պայմանով, որ Հայաստանում պիտի
տեղակայված լինի մինիմում 4 ատոմային ռումբ, բանալին Հայի ձեռքում և ուղղված 2-ը Բաքու, 2-ը Անկարա և Ստամբուլ։ Սրանց էլ նույն պայմանը պետք է դրվի, եթե այս պայմաններին համաձայն չեն 2-ի վրա էլ թքել, մտնել համատեղ, 2-ից էլ պետք է սպանեն պարսիկների հետ, որպես գործընկեր Իսրայելի դեսպանատունը ռադան էլ Հայաստանից, նաև սրանցը, եթե պետք է լինի, որինը պետք է լինի ռադան էլ, և մնալ սպասել, թե երբ կլինի պատերազմ և պատրաստվել պատերազմ։ Իսկ Արցախը, եթե Պուտինը զգաց, որ Կովկասից իրոք մենք էլ իրան վրացու պես ռադ ենք անում, վրացը գիտեք ինչ է ռադ արեց, որ վրացուց վերցրեց այդ հողերը, վրացուց վերցնում այդ հողերը, ուզում է Վրաստանին բան տա, է վերցրել ես քեզ, հիմա էլ նորից մեր հողերի մի մասը վերցրեց իր քեզ, մի մասը Ադրբեջանին նվերտավիր, մեղին էլ Թուրքին ես նվերտալիս, ուզում ես մեզ հետ էլ ընկեր մնաս։ Սա պատվի հարցը, այեր, ավել լավ է 20 հոգով մի տան մեջ ապրենք, թեկուս, դա էլ չի, Հայաստանում ինչքան պարսիկ ու պակիստանցի ու եսի մինչ ազգերաբերեն Նիկոլը, այդ շիզաֆրոնիկի առաջ հարցերի կդնեմ, Սաղին թող ռադանի, մեր հայրը թող կան բնակվեն։ Թե գոս Հույրանոցները, Հայաստան էլ տուրիստ էլ չի գալուս։ Հոդի գագոյա, Հոդի գագոյա, դրանց Սաղ Հույրանոց, մի տան մեջ թող ապրեն, մնացած տներեմ Սաղես մարդիկ պետքական ապրեն։ Սաղս կարենք ապահովենք բնակարաններով, ես մարդիկ կգան, ոչ մի հատիկայ ընդեղ պետքա չմնա։ Ու թող նոր տեսնեն, կամ պատվով կանգնած մեռնել, կամ սողալով, ոնց որ Սերժ Ներսողոմ և Նիկոլը մինչև վերջի պատերազմի օրերը, այվ ոչ խար, հենց սկզբից ընդունեիր, որ սենց ավի իրավիճակը, հայտարարեիր ու ասեիր սենց, այդքան տղեն էլ չեր զովվի, ու թքեինք նրա վրա էլ, նրա վրա էլ, նրա վրա էլ, նրա վրա էլ, կլեիր մարդ, թեկուս մարդահոտքով վրի չէր գալիս, այդ չի հարց, հարցը նա է այսօր ամբողջ հայերիս հարցնա, ոչ թե այս խեղ կատակի հարցնա։ Ու նման դակումենտը թող Արմեն Սարգսյանը ուղարկի, Արմեն Սարգսյանը պրեզիդենտը թող նայել է դակումենտը սիրում կազմված ռուսերեն ուղարկին, չի համաձայնվի, թող ռադը քաշի մեր երկրից, այդ դեպքում կդիմենք ում որ պետքը, ովքեր կցանկանան, եր ռազմաբազան էլ թողան, 2 տարի հետո Ղազախստան, Ղազախստան են վերևնելու իրավը, հետևնել խոզեն, Սաղ Սիբիր միբիրները ծառի ծառնեն, մնա Մասկվայից մինչև Լենինգրադ, այդքան նա Ռուսաստանն է լինելու, հենց ձեզ թվում է ինչքան նա Ռուսաստանն է լինելու, սա ձեռքից առնել է, չես ուզում Հայաստանը, նվեր ես տալիս մեր հաշվին, ուրիշի դե գնա ես ճանապարհով, կողմնորոշվեք հայր, սա այս սիտուացիայից դուրս գալու, ես մի քիչ ավելի կոպիտ ձևով էի առաջի տեքստը գրել, տղեկն ասեցին, մարդիկ կասմեն, բայց չի չես Ռուսաստանի շատ տալիս, որովհետև ես որդա գրել էի, այն Անգլիայի տագուն, ինչ էի գրել, որ կապիտուլացիայի մարդ Նիկոլը շուտապույտ, Նիկոլը չէ, բայց Նիկոլը պետք է հայտնի, որ Հայաստանի պատվիրակությունը գալիս է բանանի, ուզում ենք ժուռնալիստներ են, որ քաղաքը արմար, եվրոպական, թե այլ, լավ կլներ եվրոպական, ինչ որ քաղաք, հայկական պատվիրակությունը գիտեմ Արմեն Սարգսյանը չի դրան գնա, այդ շիզոֆրենիկին էլ ուղարկել պետ չի, ես կարող եմ գնալ ու համարձակ Սաղի մոտ էլ խոսել, 2 օրով ինձ դարձնում են Հայաստանում ինչ-որ լիազորված անց դրա և 3 հատ թարգմանիչներ, անգլերեն, ֆրանսերեն, ռուսերեն, տեքստերը, առաջի տեքստերը, որը այդ ֆիլմում ասել եմ, Անգլիայի թագուհին ուղղված, քանի որ սրանք, ով են, որ սրանց էլ ուղենք, դրա համար ես Պուտինի Մուտինինսկի արանքում չեմ էլ նշել, այն ֆիլմը, ոչ թե այստեղ, ես ոնց էի դա մտածել, գնում ենք, ասում են ներկայացուցիչն է, ես էլ ներկայացուցիչի բաներն են, 3 թարգմանիչներն են, ուզում են իրանք խոսան, ասում ենք մենք խոսալու բան ունենք, կավարտենք նոր դուք կխոսակ, առանց բարևելու, միայն գլխով բարևել բոլորին,
կարդում են անգլերեն, ֆրանսերեն, ռուսերեն տեքստերը, դրանց հետո ամեն մի պետությանը այդ համանախագահներին իր լեզվի օրինակը տալիս են ստորագրությունով, լրիվ հայ ազգի կողմից ստորագրությունով լիազորված անձը ստորագրելա, պեչատները խփում ենք, մի օրինակ էլ տալիս են, որ տվեք ձեր տիրոջը Անգլիայի թագուհին, ու դուրս են գալիս, ալև-մալև ոչ մի բան չենք տալիս դրանց, այդ նման ձևով է ես մտածի առաջին, իսկ սա Արմեն Սարգսյանը իրավունք ունի, սա ոչ ադեկվատը նախ ես ամենը գրում ազգային ժողովում անցնկացնեմ, ազգային ժողովից հետո սիրուն տեքստ, ոչ թե նման տեքստ, այլ սիրուն տեքստ են ներկայացնեմ, ես տեղ կմախնու սխեման եմ ասում, վարակ մի 15 րոպեմ սա ասարկելի, որ ունենակ Արմեն Սարգսյանը, ասում ակամ գնում եմ, ու լիազորում ենք, որ սենց ես խոսալու, ավել բար, պակաս բար չես խոսալու, տեքստը սա է, ու զանգում էլ ենք ասում, որ եթե նա հանկարծ ավել պակաս բան խոսա, դնում ենք նաև երկու հոգի հայ ազգի կողմից, ոչ թե այդ խուլիգան, մուլիգան, Լևոնես մինչև Սերժի Կուլ Նիկոլ, հայ ազգի կողմից, մեր վստահված մարդիկ, գնում են Մոսկվա, տալիս են պլանները, այս պայմաններին համաձայն ես, չէ, չես համաձայն դես տեսցին, կգաս կհանես, ես էլ պայմանագրերի խզում եմ, դուրս են գալիս, գալիս, սկսում է բալամ ուտանել է, մենակ սա է անցնում, ուրիշ բան չի անցնում, մտածի, ու դուրս են գալիս, վերջ, կանգնած մերն էլ հայացք, ու 145,000-ը, եթե 70,000 պակիստանցի է գալիս Հայաստան, 145,000 հայը երբեք վնաս չի տա արցախցիներին, լրիվ Հայաստանով մենք տեղավորում ենք, ավելի շատ Զանգեզուրի բոլոր մասերում և կրվող տղերքին, միշտ ընդեղ պահում, հեսքանը։